Երկորյա այցով Անկարայում էր Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Քննարկվել են երկու երկրների զինված ուժերի միջև համագործակցության խորացման, ինչպես նաև թուրք-ադրբեջանական ռազմատեխնիկական համագործակցության հարցեր։ Ըստ թուրքագետ Անդրանիկ Իսպիրյանի, Ադրբեջանը նախկինում խուսափում էր ռազմական լայն համագործակցությունից, իր երկիրը Թուրքիայի մեծ ազդեցությունից զերծ պահելու համար, սակայն ներկայումս գերադասում է Թուրքիայի ներգրավվածության մեծացման ուղին։ Հանդիպման գլխավոր նպատակը Ադրբեջանի զինված ուժերի մոդեռնիզացում եւ թուրքական զինված ուժերի նմանեցում։ Այսինքն փոփոխություններ, այնպիսի փոփոխություններ, որոնք կմոտեցնեն Թուրքիայի զինված ուժերի կառուցվածքային։ Չմոռանանք նաեւ, որ Թուրքիայի հատուկ հրահանգիչները վարժում են Ադրբեջանի նոր ստեղծվող այսպես ասած հատուկ նշանակության ստորաբաժաններ, որոնք ամենգնդի հետ լինելու են, որոնք կոչվում են պանդոներ, այսինքն ուսածած պեցնազ, այսպես ասած մեր ասած, որոնք հենց թուրքական մոդելն են իրենից ներկայացնում, ոչ թե ավանդական Ադրբեջանի զինված ուժերի հատուկ նշանակության ջոկատները։ Ջերմ ու կառուցողական են հիմա Բաքվի ու Անկարայի հարաբերությունները։ Հանդիպման ընթացքում շեշտը դրվել է նաև Շուշիի դեկլարացիայի վրա։ Մուշե Խուդավերդյանի խոսքով Թուրքիայի հետ ռազմապաշտպանական համաձայնագրի կնքումը խոսում է այն մասին, որ տարածաշրջանային ապագա ցանկացած պատերազմի դեպքում Թուրքիան անպայմանորեն ներգրավված է լինելու։ Սա իհարկե սպասելի էր, քանի որ ադրբեջանական ղեկավարությունը մեկ անգամ չի նշել, որ Ադրբեջանը պետք է իր ռազմական կարողությունները մեծացնի, որպեսզի պատրաստ լինի հավանական հաջորդ պատերազմին։ Կանզի, ինչպես նշում է Ադրբեջանի նախագահը, Հայաստանում կան ուժեր, որոնք ռևանշիստական են տրամադրված, եւ հետեւաբար նման մթնոլորտում նոր պատերազմը հավանական է։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարը Զաքիր Հասանովի հետ քննարկել է Կովկասում խաղաղություն ու կայունություն ապահովելու իրենց տեսլականը։ Ընդհանրապես արտաքին աշխարհի աշխերին թոսք չելու համար է հայտարարել։ Ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը խաղաղության համար չեն պայքարում։ Ավելին, ընդհանրապես երկու օր Ալիևի հայտարարությունը շատ հստակ ցույց տվեց դա։ Սա թույլ չի տալիս մեզ մտածել, որ Ադրբեջանը խաղաղության համար է զինվում իր համագործակցություն Թուրքիայի հետ։ Երկու երկրների պաշտոնյաների հանդիպումը տարածաշրջանային լարված հարաբերությունների ֆոնին ռազմական համագործակցության խորացման նպատակ է հետապնդում։ Ադրբեջանական կողմը գիտի, որ Հայաստանը հապ կանդամ է, ներկայումս դաշնակցային հարաբերությունների մեջ է գտնվում Ռուսաստանի հետ, եւ դա Ադրբեջանին մղում է, որպեսզի Ադրբեջանը Թուրքիայի հետ եւ այլ երկրների հետ սերտանա, որպեսզի պաշտպանի իր շահերը։ Ասենք տեսնենք հայ-թուրքական բանակցություններում ինչպիսի առաջընթաց է գրանցվում, ինչպիսի պայմանավորվածություններ են ստանում կողմերը, եւ ըստ այդմ մնում է միայն սպասել վերջնական արդյունքը։ Ներկա պահին Հայաստանը պետք է սթափ գնահատի ռեալ իրավիճակը ընդհանա հզորացման ճանապարով, հուսալով, որ հետագա զարգացումները դրական ազդակներ կունենան։